Նևադա նահանգի անապատի սրտում, Լաս Վեգասի և Ռենոյի միջև ընկած ճանապարհին գտնվում է մի վայր, որը շատերի մոտ առաջացնում է անբացատրելի տագնապ։ Սա պարզապես հյուրանոց չէ։ Սա մի վայր է, որտեղ հազարավոր անկենդան աչքեր հետևում են ձեր ամեն մի քայլին։ Բարի գալուստ Clown Motel, վայր, որը պաշտոնապես ճանաչվել է Ամերիկայի ամենասարսափելի մոթելներից մեկը։ Ինչու է այն կառուցվել հենց 5 գերեզմանոցի կողքին, եւ ինչ է կատարվում այստեղ գիշերները, երբ լույսը հանգչում է։ Շնորհակալություն Գագիկ Մանուկյանին, ով ընտրել է մեր այսօրվա տեսանյութի թեման։ Տոնոպա քաղաքը ժամանակին հարուստ հանքարդյունաբերական կենտրոն էր, բայց այսօր այն ավելի շատ հայտնի է իր ծաղրածուների մոթելով։ Մոթելը հիմնադրվել է 1985 թվականին Լեոնա և Հարվի Պեյների կողմից։ Նրանք որոշեցին այն նվիրել իրենց հոր հիշատակին, ով ծաղրածուների մեծ հավաքածու ուներ, բայց կա մի բայց. մոթելի հենց հարևանությամբ գտնվում է 1901 թվականին հիմնված 5 գերեզմանոց, որտեղ թաղված են հարյուրավոր հանքափորներ, ովքեր մահացել են Old Belmont հանքի հրդեհից և համաճարակից։ Հենց մտնում եք նախասրահ, ձեզ դիմավորում են ավելի քան 2000 տարբեր չափսի և տեսակի ծաղրածուներ։ Նրանք ամենուր են, դարակների վրա, պատերին կախված, առաստաղից նայող։ Ոմանք ժպտում են, ոմանք ունեն տխուր հայացք, իսկ ոմանք էլ ուղղակի սարսափազդու են։ Մոթելի յուրաքանչյուր սենյակ նույնպես ձևավորված է ծաղրածուների թեմատիկայով։ Դռների վրա ծաղրածուների դիմանկարներ են, իսկ մահճակալների վերևում կախված են նկարներ, որոնք թվում է, թե հետևում են ձեզ, անկախ նրանից, թե սենյակի որ անկյունում եք գտնվում։ Ինչ խոսք, տարածքը զարդարված է դիվային ոճով։ Շատ այցելուներ պատմում են տարօրինակ երևույթների մասին։ Մարդիկ պնդում են, որ լսել են անբացատրելի ձայներ, ծիծաղ կամ քայլեր դատարկ միջանցքներում։ Կան պատմություններ այն մասին, որ ծաղրածու տիկնիկները գիշերվա ընթացքում փոխում են իրենց տեղը և հայացքի ուղղությունը։ Արդյոք սա լոկ երևակայություն է, որն առաջանում է ծաղրածուների հանդեպ վախից, թե հարևանությամբ գտնվող գերեզմանոցի ոգիները իրոք հանգիստ չեն տալիս այս վայրին։ Մոթելի տերերը նույնիսկ առանձնացրել են մի քանի սենյակներ, որոնք համարվում են ամենաակտիվը պարանորմալ տեսանկյունից։ Եվ շատ հետաքրքրասեր բլոգերներ որոշեցին գնալ հենց այդ սենյակներից մեկում գիշերելու, որպեսզի պարզեն՝ դա այդպես է, թե ոչ։ Ահա դրանցից մեկը։ Is there anything in here with me? You be nice to me. Allow me to get a good night's sleep, please. What bed do you want me to sleep on tonight? You want me to sleep on both?
heard somebody opening the door right now. Maybe a knock. Hello? Hello? Oh, shit. What the hell? Where did this come from? Այցելուները եւ պարանորմալ երևույթների հետազոտողները փաստում են հետևյալի մասին. Տիկնիկները ինքնուրույն շարժվում են։ Սա ամենատարածված երևույթն է։ Շատ հյուրեր պնդում են, որ նախասրահում կամ իրենց սենյակներում գտնվող ծաղրածու տիկնիկները փոխում են իրենց դիրքը։ Ահա մի հոլովակ, որը նկարահանել են յութուբերները։ Rolling. Do you possess these clowns? Can I hear you laugh? Let's hear you laugh. That. Տղան սա է պատմում այս դեպքի մասին։ Մարդու հասակով ծաղրածու տիկնիկի ձախ ձեռքը հենց նոր շարժվեց իր ծնկների վրայից։ Ես փորձում եմ հերքել, որ սա պարզապես իմ քայլերի պատճառով է եղել, բայց հենց այստեղ դուք կարող եք տեսնել ինձ բացարձակ անշարժ կանգնած, մինչդեռ այս տիկնիկի ձեռքը շարժվում է։ Անկախ նրանից դա տեղի է ունեցել ձգողականության, ուրվականների, թե այլ կախարդական տիկնիկների պատճառով, ինձ չի հետաքրքրում։ Ես գնացի այստեղից։ Այս տեսանյութը պատրաստելիս հիշեցի այն դպրոցը, որը վերակառուցել էին նախկին գերեզմանոցի վրա։ Այնտեղ նույնպես հավաքարարը ֆիքսել էր պարանորմալ երևույթ։
Տեսնում եք։ Այն պարզապես միշտ հետևում է ինձ։ Չէ, ես չեմ կարող։ Իմ կարծիքով ոչ թե հարցը ծաղրածուներն են, այլ գերեզմանոցը, որը գտնվում է մի քանի մետր հեռավորության վրա։ Ձեզ արդեն բազմիցս ցուցադրել ենք պարանորմալ երևույթներ, որոնք տեղի են ունեցել գերեզմանոցին հարակից տարածքներում։ Have you guys have also been asking questions about the graveyard? Yes, we do indeed have a graveyard on this property. So this was my grandparents' ranch, and it was their wish to be buried right here, just where they were. And before they passed away, they buried all of their cats right here where you see the little crosses, and so that's really all that there's to it. But things have been quite strange lately. Like, for some reason, cows just come to this area sometimes and surround it, because we during the day we leave that gate open. Literally just come and hang out here all the time now. It's a newer development. Why? They just kind of come and really breathe around this area, and they just kind of will freeze and won't move. So, yeah. Thank you. See, this is what I'm talking about. Every freaking night, even at night, they even come and hang out here, and they just stand and are you for real right now? Չմոռանանք նաև Արիանա Գրանդեի պատմությունը, որը սկսվել էր գերեզմանոցից, եւ դա որոշ ժամանակ հետապնդում էր նրան իր տանը։ Սկզբում մտածեցի, որ յութուբերները, բլոգերները կարող են այս ամենը սարքել դիտումներ հավաքելու համար, բայց հիշեցի Արիանա Գրանդեին, Մայլի Սայրուսին եւ Ջոնաս եղբայրներին, որոնք նույնպես բախվել են պարանորմալ երևույթների հետ։ Այս հայտնիները հաստատ ուշադրության պակաս չունեն, որպիսի հորինեին նման պատմություններ։ Եթե դեռ չեք դիտել նրանց պատմությունը, հղումը կթողնե մեկնաբանություններում։ Վերադառնանք Clown Motel։ Չնայած իր վախենալու համբավին, Clown Motel-ը երբեք դատարկ չի լինում։ Այստեղ գալիս են ադրենալինի սիրահարներ, բլոգերներ եւ մարդիկ, ովքեր ցանկանում են հաղթահարել իրենց ներքին վախերը։ Սա մի վայր է, որտեղ սարսափը վերածվել է բիզնեսի, իսկ ծաղրածուները դարձել են անապատի խորհրդանիշը։ Իսկ դուք կհամարձակվեք գիշերել մի սենյակում, որտեղ ձեզ հետ նույն հայացքով են նայում տասնյակ ծաղրածուներ, իսկ պատուհանից այն կողմ հին լքված գերեզմանոցն է։ Գրեք ձեր կարծիքը մեկնաբանություններում եւ հիշեք, պարանորմալ երևույթներ տեսնելիս կամ ոգիներին բախվելիս լավագույն եւ փորձված պաշտպանությունը աղոթելն է եւ դևերին քշելը, որովհետեւ որտեղ լույսն է, այնտեղ խավար չկա։ Շնորհակալություն դիտման համար։ Կհանդիպենք հաջորդ բացահայտման ժամանակ։